Բարոյձեզ հարգելի հայրենակիցներ, սկսում ենք այսօրվա հաղորդումը, հերթական հաղորդումը, որը հեռարձակում է 284-րդ ալիքով, ժամը 8-ից 9 առավոտյան եւ երեկոյան ժամը 4-ից 5-ը, ամեն օր, երկուշաբթի օրվանից ուրբաթ, 5 օր շաբաթվա ընթացքում 10 անգամ այս ամենօրյա հաղորդումները դիտում են Գլենդելում եւ մնացած քաղաքներում, բայց դրվում են նաեւ louisworld.com ինտերնետային կայքեջում նրանք ովքեր որ չեն նայել, չեն հասցրել նայել, արդեն աշխարհի տարբեր ծայրերից կարող են նայել, որովհետև այդ հաղորդումը, օրվա հաղորդումը մնում է շարունակաբար, նրա վրա ավելանում են նոր օրվա հաղորդումներ եւ այսպես դուք կարող եք եւ երեկվանը նայել, առաջվանը նայել, դրանից առաջ, ամիսների մեջ գնալ հետազոտել թե ինչ են խոսում լույս աշխարհի բնակիչները, այսպես Եթե հիշում եք, երեկ չառաջի օրը մինչև ասպարեզ մտան թղթե նավակները, այդ մեկնաբանությունները, որը հիմնականում ուղղված էր ասպարեզի խմբագրի արած քայլերի դեմ, որը ինքն էլ չի հասկանում ինչ անում, բառից բուն իմաստով։ Դրանից առաջ ես ձեզ բացատրել եմ հայ-թուրքական հարաբերությունները քաղաքագետ Բոզոյանի նկարագրումներով եւ մենք կանգ առանք առաջի մասի վրա, ես այսօր կշարունակեմ, բայց մինչեւ անցնելը դրան, որովհետեւ թվականներով, այսպես այս թվից, այս թվի այդ մեկնաբանությունները կան, կկարդամ եւ ձեզ կմեկնաբանեմ եւ ցույց կտամ ճիշտը, վտանգը, ինչու է գրվում սա այսպես եւ այլն։ Մինչ այդ այսօրվա հաղորդումը, որը դիտել եմ H1-ով Հայաստանից, մի քանի միջոցառումներ որը մտնում են պետական ծրագրերի մեջ, ինձ համար իհարկե վշտալի է այդ մասին խոսելը, որովհետև զարմանում եմ կառավարության անդամների, նույնիսկ բարձրագույն անդամների դիլետանտության վրա, հաշվարկների բացակայության, երևում է բանկային գործից բացի ուրիշ բան չգիտեն, տնտեսություն, գյուղատնտեսություն, ոչ մի բան չեն հասկանում այդ մարդիկ։ Պարզապես գիտեն փողը ինչ որ տոկոսով տալ սրան, հետո դատարանով, փոլիսով, միլիցիայով վերցնել, չունի գրավը գրավել, անցնել առաջ։ Այս տեսակ հայկական տնտեսություն չի լինում։ Բայց երևում է այդպես է։ Հիմա նայում եմ H1-ի հաղորդած լուրերի մեջ, թե ինչ են անում Հայաստանում։ $1 միլիոն այս օրերին պատկերացնում եք, $1 միլիոն են ներդրել Եղեգնաձորի շրջանում Ազնվամորի, լսել եք այդ իշբանը։ Մենք ասում ենք այն ժամանակ մալինա աճեցնելու համար եւ այդ Ազնվամորին Եվրոպայում վաճառելու համար, որովհետեւ այդ Ազնվամորին ցանելու են օրգանիկ դաշտերում։ Այսպիսի ֆանտաստիկ սովետական շրջանի մնացորդներից մնացած, ինչպես մետալուրգիական գործարանները պետք է այս տարի արտադրեն 100 միլիոն տոննա պողպատ, բայց ինքը մեքենաշինական գործարան չունի, ունի տրակտորի, հետո տանկի, մետաղի ինչ պիտի անի սովետական միության ժամանակ, երբ որ ավտոմեքենա չի կարող արտադրի մի քանի միլիոն հատ տարեկան, եւ բնակիչն էլ 120-150 միլիոն տոննա արտադրող համաշխարհային գերտերությունը դրանից ավել ոչ ոք չէ, Ամերիկայից էլ էին կանցե առաջ։ Ժողովուրդը մեքենա չունի։ Եվ ինչ էր անում այդ մետաղը։ Շատ հանգիստ գնացեք Չերյոմուշկայի կամ Աչափնյակի պարտեզները թեքության վրա, տեսեք թե այդ մետաղը ինչպես ձողերի, ցանկապատների տեսողով թարմաների էր վերածում, որի վրա խաղող պիտի աճի, եւ հարևանների հավերը կամ երեխաները չմտնեն իր 20 քառակուսի մետրանոց բանջարաբոստանային ագարակը։ Ամեն մի ագարակի վրա մի տոննա մետաղ կար, եթե ոչ ավելի։ Տնտեսությունը ո՞նց էր վարվում։ Ճիշտ Սովետ միության։ Սխալ։ Հիմա նայեք, այս նույն բանը, նույն դպրոցը մտել է անկախ Հայաստանի մեջ, Ազնվամորու պլանտացիաներ ա գցում Եղեգնաձորում, որտեղ Ազնվամորին երբեք չի աճել։ Բայց որոշել են եւ այդ նյութ դարձրած ցույց են տալի։ Տնկիները որտեղից են բերել։ Հոլանդիա, Բելգիայից։ Եվ իբր թե հոլանդացիներն ու բելգացիները իրենց տնկիները որ
տվել են Հայաստանին կառավարական համաձայնությունների հիման վրա, պիտի հիմա դրա պտուղը վայելեն, որը ինչպես պիտի բերվի Հայաստանից, չգիտեն ինքնաթիռներով, շատ լավ, ծիրան արտադրող Հայաստանը, որ Բելգիան ու Հոլանդիան չունեն եւ ազնվամորուց 10 անգամ թանկ է, իրանք բերում են Բելգիայից, Հոլանդիայից, Բելգիայի, Հոլանդիայի ազնվամորին ցանեն տնկեն Հայաստանում, հետո ծախեն Եվրոպայի վրա։ Տեսեք սրանց խելքը, մետալուրգիական պլաններ ազնվամորու տեսքով։ Եվ ինչ, $1 միլիոն են ներդրել, ինչ որ մեկին նախածրագրի վրա։ Եվ Եղեգնաձորի, այսպես ասած, նախալեռնային թեք շրջաններում, որտեղ ոչ ջուր կա, ոչ հող կա, հողը տեսնում էիր, անվորակ հող, գործիք չունեն, մեքենա չունեն, չեն էլ պատկերացնում այդ ինչ բան է, բետոնը սյուները տնկել են, ծախս են արել, $1 միլիոն են ստացել։ Հետո իբր թե դրա վրա պետք է այդ ազնվամորին բարձրանա, իրանք է քաղեն։ Ցույց տվեց ազնվամորու նկարը մոտիկից, որը որ արդեն բռնել է եւ հասել է։ Խայտարակ մի ազնվամորի։ Այդպիսի ազնվամորի մալինա աշխարհում որովհետեւ տեղ չես ճարի։ Կծկված, հիվանդոտ, 2-3 հատիկ ամեն ինչի վրա։ Եվ գնում են, ու ոչ մեկը ձեռը չի բռնում սրանց։ Թե ես ինչ եք անում։ Ուր է գյուղատնտեսության մասնագետները։ Վերնագիրը ինչ է, գիտեք։ Օրգանիկ ազնվամորի։ Կարծես թե մնացած ազնվամորիներին պարարտանյութ տանով հոգիները դուս եկավ։ Ազնվամորին օրգանիկա, այսինքն հայերեն ասած չոլում է մեծացե, մարդ չի կպել իրան, պարարտանյութ չի բերել։ Եվ մարդիկ էլ աշխատում են, գիտեք ինչով, բրիչներով, Հայկ եւ Բելի ժամանակաշրջան, բրիչներով հողը քչփորում են, մոլախոտեր են հանում, հետո եղաններով հավաքում են, մի հատ են մեծ թրակ կանգնած, բեռնատար, գրուզավիկ, 4-5-ով այդ հավաքած մոլախոտները բարձում են դրա վրա գնում, մի զավեշտալի տեսարան, խոսացնում են, ինչ պիտի լինի սրա վերջ, տարեկան պետք է արտադրենք 500 տոննա ազնվամորի Եվրոպայի համար։ Դե արի նման տնտեսություն ղեկավարների հետ Հայաստանը տար առաջ, տեսնենք ոնց է ստանելու։ Ուրեմն, այս ազնվամորի, մինչև ազնվամորի տա, մինչև 500 տոննա հավաքես այդ լեռներից ու իջացնես դեպի ներքև, հետո ինքնաթիռներ պիտի տանես։ Ոնց պիտի տանես։ Ոնց պիտի անես, երբ որ Հայաստան դու Արարատյան դաշտի հրաշալի պոմիդորը կամ լոլիկը չես կարողանում պարտկել։ Ընդամենը մի քանի կիլոմետր հեռավորության վրա պահածոների գործանում հյութիչ հերթեր են առաջացել կամ քայքայվում է լոլի, այդպես եղել էր սովետ, հիմա էլ նույն պատմությունն է, չես կարողանում։ Հիմա էլ, այսինքն ինչ է դուրս գալիս։ Դուրս է գալիս, որ Հայաստանում կսկսեն շրջել fake, կեղծ տնտեսական ծրագրեր, վնասաբեր, գումարը փոշիացնող, հետո լքող, ինչի համար են դրանք։ Համաշխարհային բանկը փող է տվել, չէ։ Դե փչացրեք այդ փողը, որ հետո պարտքը շալակեք։ Ազնվամորիով պիտի պարտքը փակեք Եվրոպայում վաճառելով։ Թե ինչով պիտի $1 միլիոն դրած այդ գործի վրա։ Հասարակ մի հատ օրինակ։ Այդ $1 միլիոն տոկոսները այդ ազնվամորին չի կարա փակի։ Հետևաբար Բայց ժողովրդին ցույց են տալի, ինչպես ժամանակ հեռուստա ծրագիրը սովետի ժամանակ։ Այսքան սովխոզային հավաքել են այսքան բերք, խոստացել են այսպիսի բան, եւ այս ցույց են տալի, ու ժողովուրդը թմրած նայում է։ Երկրորդը նայեցի։ Ծիծեռնակաբերդի անտառները պիտի ջրեն եղեր, խողովակաշարեր են անցկացնում։ Նայում ես խողովակաշարներին, մարմինը տա վատանում։
Այսքան ժամանակ չեն հասկացել, որ այդ մի քանի հեկտար հողատարածությունները վերջնականապես պետք է անցկացնել ջրա մատակարարման ցանց։ Խողովակները ինչից պիտի լինեն։ Ինչից պիտի լինեն այդ խողովակները։ Մետաղական լինել չեն կարող եւ մետաղական զոդումներով, վինտիլներով, ժանգոտումներով լինել չեն կարող, որովհետեւ մի քանի տարի հետո նորից պետք է դրան փոփոխելու հարցը լինի, մաքրելու հարցը լինի։ Ուրեմն պետք է լինեն պլաստիկե խողովակներ, այն ինչ որ Միացյալ Նահանգներում գյուղատնտեսության մեջ օգտագործվում է։ Մշտական, չփտող, չներկո։ Եվ մի հատ էլ կանգնել են, մի հատ է բան որ մի հատ տրյապկա, ասենք, քուրջ հայերեն, միջնադարյան հայերենով, քուրջ, գուրծ, որ հակնում էին ճգնավորները, երբ որ գնում էին հոգևոր մկրտությունների լեռներում Աստծո հետ հաղորդակցելու, այս քուրձը ներքի մեջ է թաթախը, ու խողովակները սկսվում է։ Մի հատ բիձա, վրան հարակյաց չկա, մնացածը կանգնած են։ Խողովակներն են նայում ես մի, ահա որ, ասում ես սրանց ուր պիտի գնաս այս խողովակներով, ծախս են արել, 300,000 ինչ այդպես դրամ, ես չգիտեմ ինչքան ծախս է այդի, էլի տեր չկա, միտքը ինչ է սրա, 850 միլիոնը տակից մտնել, քոքից ելնել, պարտ կշալակել ու շարժվել առաջ, շահութաբերության մասին խոսք չկա, փողը դիր ծախսի եւ բանկն էլ ասում է չի էլ հետաքրքրում ինչ պրոյեկտների վրա են դրում շահութաբեր չի բաժնում են փողը իրար մեջ եւ այսօրվա ահազանգը եւ ինչա ասվում համեկո միջև տարեվերջ տնտեսության անկումը ես իմ 10% թե 12% կգնա հետո հունվարին 1% կբարձրանա հունվարին 1% ինչի համեմատ կբարձրանա 2009 թվի հունվարի համեմատ թե 2007-ի, թե 2000, ինչի համեմատ 1% կբարձրանա, երբ որ անկում է գնում։ Այսինքն տնտեսության անկման այս շրջանում, երբ որ տնտեսությունները անկում են ապրում, բոլ փողեր են դնում անհեռանկարային ծրագրերի վրա։ Այս տնտեսության մեջ Սարիթաղի նորքի հատված անտառի վերաբերյալ փրկության ծրագիր մշակող չկա, քանի ձեռները փող կա։ Գոնեխեկները չի հասնում, որ ասենք, այս անտառը, երեխեք են եղես կառավարությունը, որտեղից իմանան ինչ է։ Երեկվա փողոցներում ֆուտբոլ հաղացող երեխեքն են իրենց բակերում, շենքերում, ջոչի երեխեք են, ղեկավարների, հասարակ բանվորի երրորդ մասի երեխեք չեն։ Որ այդ անտառը, որ տնկվեց նորքի հերոստատեսության կայանի շուրջը 30-ական թվականներին, սա այն ժամանակ ստալինյան ծրագիր էր, որտեղ քաղաքը Երևանը պիտի պաշտպանվեր արևելքից, հյուսիս-արևելքից եկող փոշու քամի միշտ բերում էր ու քաղաքը փոշում էր, ծածկում էր։ Ամեն օր քամի կար, կապված ցամաքի հարթավայրի նախալեռնային շրջան։ Եվ այդ անտառը սանր էր, որպեսզի փոշին չգա Երևան։ Թոքերն էին, վառեցին Լևոնի շրջանում, լավ արեցին, չկա չարիք առանց բարիքի, փրկվեցին։ 20 տարի այդ հողատարածքը ոչ մի օգուտ չտա, երբ որ գնացել են մոնումենտի թավ անտառի մեջ հյուրանոց են շինել, գոլդեն պրեզիդենտական եսիմ ինչ։ Երբ որ այդ ամբողջ համալիրը հերոստատեսության է թեք տարածքը, հողը պիտանի չի գյուղատնտեսության համար։ Ամբողջը ժայռա ու քարա տակը։ Դրա վրա այդ տարածքը, որտեղ անտառ գցեցին 30-ական թվականներին։ Միայն խոտ աճում, որովհետև հողի հաստությունը 10 սանտիմետր է, տակը քարու ժայռա։ Եվ այն ծառերը, որոնք որ աճել էին 30-ական թվականներին, արդեն 80 թվականներին, որ հասան, երբեք չկարողացան թափանցել, նրանց սահմանը հետ էր, և ունեինք ծառեր, 10-20 սանտիմետր հաստության, ոչ ավել, այն էլ սակավ հողերի վրա տարածված բուսականություն էր,
բերված աշխարհի տարբեր ծերերից, ակացիան էլ մոր մազգիներ, չգիտես ինչ, անտառ էին սարքել։ Վերացավ այդ անտառը։ Հիմա հայտնի է, որ այդ տարածքը, որը կաճի խոտ, առանձին փոսորակների մեջ կարելի է աճացնել ծառեր, ծառատեսակներ, հասկանալի է։ Բայց այդ համալիրը իր վյուով, Նորքի անտառից դեպի Երևան, ամեն մի սենյակը Արարատյան տեսարան, Մասիս եւ այլն, եւ Երևանի տեսարան, միլիոն արժի։ Հետևաբար այդ տարածքը անտառի գյուղատնտեսի համար պետական չի, բայց չի կարելի նաև մասնավորի բերանը գցել դա, ով ինչ ուզենա այնտեղ սարքի։ Ուրեմն կառավարությունը մի հատ խելոք ծրագիր առաջարկի ինքն իրեն, ինչ որ հասարակական կազմակերպությանը պատկանող ֆինանսավորի եւ այդտեղ սկսի պատրաստել պրոյեկտների առաջ կանգնացնի, որ հյուրանոցային համալիրներ պատրաստեն, որտեղ վաղը մյուսօր տուրիզմը զարգանում է Հայաստանում, եւ ով գալիս է Հայաստան, գալիս է այդ տեսարանները նայելու։ Եվ այդ քանի 25 հեկտարի վրա է, 25 հեկտար հյուրանոցային համալիրներ, եթե դուք ունենաք իր ավազաններով, իր տեսարաններով, իր բուսականությամբ, համ անտառը կվերականգնվի որպես այդպիսին, թեկուզ լինի խնամքի արժանի։ Եվ ջրամատակարարումը կա, որովհետև Նորքի մասիվից վերև այնտեղից հոսում է ջրանցք, որը գնում է դեպի Արտաշատ։ Ես Ամերիկայից պիտի խորհուրդ տամ իրանց։ Այսինքն ինքնահոսով ջուր է գալիս այդ անտառը եւ հին ժամանակում այդ անտառը ջրով էր պահվում։ Անընդհատ անտառը սանրվում էր արվակներով եւ անտառը դրա համար այդ ժայռերի վրա աճում էր։ Տակը քար է։ Այսինքն բարձրահարկ շենքեր կառուցելու ամուր հիմքեր ունենալու համար պիտանի է, շատ պիտանի է։ Եվ պրոյեկտները, պարտեզները, կանանչը ապահովելը, բայց որ դա եկամուտ պիտի բերի Հայաստանին տուրիզմի մեջ, եւ այդտեղ համալիր պիտի լինի, ոչ է ցակ ու ծրիվ ինչ որ սեփական ավանտյուրիստական հյուրանոցներ, չգիտես ինչեր։ Եվ էժան պիտի լինի դա, որպեսզի հայկական տուրիզմը գրավվի, ոչ թե մի գիշերը լինի $150։ Երկրորդ, վերջերս իմացանք, որ Հայաստանում գողություն են արել, ոչ թե գողություն, կողոպուտ։ Հուլիս ամսվա մեջ մի երկու երիտասարդ դանակով, ատրճանակով, ինչով մի քանի երկրների տուրիստներից վերցրել են փող, պայուսակ եւ այլն։ Ուրեմն օրենսդիրը արդեն պիտի մտածի, որ Հայաստանում, պատմական Հայաստանում, Հայաստանի տարածքում տուրիստին կողոպտելը մարդասպանությունից ավելի ծանր հանցագործություն է։ Այնտեղ հոդվածները գդրվի, որպեսզի ինչ անեն, որպեսզի թիկունքից այս երեխեքը, որոնք տենում են տուրիստ է, ինչ է, որ նապաստակ է, եղնիկ է, բռնեն, միսը ուտեն, որպեսզի տուրիզմը Հայաստանից չփախցնեն։ Երկրորդը, այդ խաղատների վերաբերյալ, որ միջոցառում արեցին, որ պետքա տանել ջերմուկ Սևան քաղաքից հանել։ Խաղատները ընդհանրապես Հայաստանից պետքա վերացնել, ոչ թե տանել Էսկոմենկոմ։ Ինչու՞, որովհետև խաղատունը գրավում է, եկու շահույթ է բերելի։ Հարևան երկրների տականքը իր մոտ, դեպի Իրան է քաշում։ Նրանք գալիս են ինչի, խմելու, խաղալու եւ պոռնիկության։ Եթե մինակ գա խաղան գնան, ոչինչ, ու գինի խմեն, բայց փչացնում են հասարակությունը։ Ինչ եկամուտ են տալիս դրանք քեզ։ Հայաստանի տուրիզմը արդյոք խաղատների վրա պետք է լինի։ Ոչ, ինչու՞, որովհետև Հայաստանի տուրիզմը պատմական տեսարանների, հնությունների տուրիզմը, սա ծովափ չի, երիտասարդության ժամանակ անցկացնելու տեղ չի, եւ համաշխարհային տուրիզմի 80%-ը նստած է հանգստի գնացած հասակավոր մարդկանց վրա։
Աշխատողները չեն գնում տուրիզմ էսկոմենքում, նայեք, որ ավտոբուսներ իջնում են, ովքեր են իջնում։ 60-ից 90 տարեկան ծերունիներ եւ հասակավորներ։ Ինչու են գալիս, մեկը հարցնող լինի։ Գալիս են, որպեսզի նայեն Հայաստանի պատմական արժեքները։ Գալիս են խելոք, գիտակից, նրանց մարդիկ խաղատները իրենց չեն գրավում։ Եվ Հայաստանը աշխարհի մնացած տուրիստական կենտրոններից միայն առանձնանալու հատկություն պիտի ունենա։ Առանձնահատուկ կենտրոնը աշխարհի համար, ինտելեկտուալ մարդկանց, ոչ թե խաղատներում գյադագյուդեքը կան, ինչ որ ուտեն խմեն ու խաղան։ Դրա համար գնացեք Լաս Վեգաս, գնացեք, չգիտեք, Եվրոպա գնացեք, ու ինչ ուզում եք գնացեք, բայց Հայաստանը ինչ տուրիզմը ինչ կապ ունի խաղատների հետ։ Այդ տուրիզմ չի։ Այդ հոգեկան հիվանդների շենքեր են, որտեղ գալիս են ինչ որ բախտները բերի, ինչ որ մի բան է, բայց երբեք չի բերելու։ Եվ Հայաստանը պետք է իր հարցերը դզի։ Ուղղի, այս կապակցությամբ, որ եթե հանկարծ հանցագործները, որոնք եղել են 25 տարի ուղիղ տուրիստի դեմ կողոպուտ այն ինչ որ հակագովազդ կլինի հայկական պատմամշակութային եկամուտներ բերող տուրիզմի զարգացմանը, օրենսդիրը պետք է շատ խիստ լինի, որովհետև պատճառ չկա, ոչ այդ մարդուն ճանաչում ես եւ հանցագործությունը նույնիսկ դատապաշտպանի կարիք չունի։ Հասկանալի է, չէ՞ ինչա նշանակում Հայաստանում ինչ պիտի զարգանա։ Եվ այդ հարցերը մեկը մյուսի հետ առնչված, ինչ պիտի անել Հայաստանին։ Հայաստանը չի կարող գյուղատնտեսության մեջ որևէ քայլ կատարել, եթե չունի մասնագետներ։ Իսկ մասնագետներ ունենալու համար ինչ պետք է անել։ Պետք է ամերիկյան ֆերմերների մոտ ուղարկել Հայաստանի հողային ստրուկտուրայի եղանակի ամեն ինչի կապակցությունը նույնը ունեցող եւ անաստապական եւ գյուղատնտեսական երիտասարդ մասնագետներ խնդրեն, որ այդ ֆերմերների մոտ գան եւ սովորեն այն գաղտնիքները, թե ինչպես են նրանք աճացնում տարվա մի քանի շաբաթվա մեջ ամբողջ տարվա բերքը։ Ուրիշ տեսակ չկա, ձև չկա, եւ այդ ազնվամորու պլանտացիաները ինչքան շուտ դադարեցնեն, այնքան լավ։ Էսի հայ հմեկի հաղորդումների կապակցությամբ։ Եվ ես ամեն օր հմեկի հաղորդագրությունները պիտի նայեմ ու ձեզ ասեմ ինչա կատարվում այնտեղ։ Հիմա ասենք Բոզոյանին։ Հայ քաղաք-թուրքական հարաբերությունները 1914-1917 թվականի փետրվար։ Իմիջիայլոց այս պատմական էքսկուրսը, որը ես կատարում եմ Բոզոյանի գրվածից, էտապ առ էտապ, մաս, ասենք 1908-ից 1914, ես կարդացի դրա մասին, հիմա տեսնենք 14-ից 17-ը ոնց է գնահատում։ 14 թվականի օգոստոսին սկսվեց առաջին համաշխարհային պատերազմը։ Գիտեք ոնց սկսվեց։ Հարավսլավիայում, Հերցոգովինայում թագավորի վրա կրակեցին բան, երկու երկիր իրար անձնական թագավորասպանության մահափորձի վերաբերյալ մեկ էլ իրար պատերազմ հայտարարեցին։ Դառավ մի կաթիլ մեղրը։ Բա դու ոնց թե նրան հայտարարել, այն մյուսը սրան թիկուն կատլեց Ավստրո-Հունգարիան, հետո նա սրան եւ առաջին համաշխարհային պատերազմը վառող ավանտյուրիստները, որ այդ մահափորձով սկսեցին, արդեն բոցը տվեցին, մնում էր փայտ ավելացնել վրան։ Եվ սկսվեց։ Թուրքերը չեղյալ հայտարարեցին հունվարի 26-ի համաձայնագիրը։ Հունվարի 26-ի համաձայնագիրը նա էր, որ ռուսական հանձնախումբը բարեփոխումների վերաբերյալ Արևմտյան Հայաստանում պետք է գար, նայեր, ստուգեր, հսկիչներ դներ բան, չեղյալ հայտարարեցին։ Նույն թվականի հոկտեմբերին սկսվեց ռուս-թուրքական պատերազմը։ Այ ռուս-թուրքական պատերազմը սկսվելու վերաբերյալ Մեջլիսում որոշում չկա, որ թուրքը պատերազմի մեջ համատեղ Ռուսաստանի հետ, այդ փաստաթղթերը անօրինական են։ Հենց այստեղից է սկսվում։ Սրա վրա տեսեք անցնում է։ Պատերազմը սկսվեց, ասում եմ։
Ոնց սկսվեց։ Սովորաբար այդպես չեն պատերազմը սկսում։ Պատերազմը սկսում են այսպես։ Հայտարարություն, ոչ թե նույն թվականի հոկտեմբերին սկսվեց ռուս-թուրքական պատերազմը։ Այդպես չեն ասում։ Ասում են նույն թվականի հոկտեմբերի 5-ին, ասենք, Ռուսաստանում Թուրքիայի դեսպանը արտաքին գործերի նախարարության հանձնեց Թուրքիայի նոտան, եթե ինքնապատերազմը սկսում։ Ռուսաստանի դեմ պատերազմ մտնելու համար։ Այս կապակցությամբ փաստաթուղթ կամ Ռուսաստանի դեսպանը Կոնստանդնապոլսում հանձնեց Մեջլիսի նախագահին, Ռուսաստանը հայտարարեց պատերազմ Թուրքիայի դեմ։ Այս պատճառով։ Ուր են այդ փաստաթղթերը։ Չկան։ Ո՞վ է սկսել առաջինը պատերազմը։ Իրար հետ համաձայնեցված սկսել են, հա։ Այդպես է լինում։ Դե մեկ պատմաբան քաղաքագետը խոսում է, նույն թվականին սկսվեց։ Ուր է այդ փաստաթուղթը։ Հենց այս փաստաթղթի բացակայությունն է, որ մինչև մեր օրերում անհասկանալի է Թուրքիան պատերազմական վիճակի մեջ ինչպես է մտել։ Հենց հայտարարել է, թե Ռուսաստան ես քո հետ պատերազմ եմ անելու, հիմնավորում է պահանջում։ Պատերազմ հայտարարել է։ Ինչ, գերագույն իշխանությունների զեկուցումներ, պահանջներ, խնդիրներ, քվեարկություն, հիմնավորված փաստեր, որի ժամանակ ասում ես պետության դեմ պետք է կռվենք, ուրիշ ճար չկա։ Ինքը մեր վրա ինչ որ բաներ է անում։ Ուր են դրանք։ Եվ այդ բացակայությունը խիստ կապված է 15 թվականին արդեն սկսած հայոց ցեղասպանության հետ։ Այդտեղից կարելի է հենց բռնել փաստաթղթերի բացակայությունից։ Փաստաթղթերը չկան, բայց նրանց վրայից անցնել այսպես չի կարելի։ Ինչպես վերևում նշեցինք, գրում է Բոզոյանը, արևմտահայերի հույսը, պետք է լինի հույսը երևի, ռուսներն էին։ Չգիտեմ, այդ ինչ հույսը։ Վերջիններս նպատակ չունեին ազատագրել Արևմտյան Հայաստանը հայերի համար։ Էս էլ իր խոսքերն է, վերջիններս ռուսները նպատակ չունեին։ Հեչ։ Ինչ գիտես։ Ինչ որոշում կա, նպատակ ունեին, թե չունեին։ Նիկոլայ II-ի թուղթը էս ինչին, էս ինչ հանձնախմբի որոշումը կա, չկա, բայց խոսակցություն կա, որ 1915 թվականին ռուսական զորքերի գլխավոր հրամանատար մեծ իշխան Նիկոլայ Նիկոլաևիչը Թիֆլիսում հայտարարեց բաժակը ձեռքին կենաց խմելուց հայտարարեց Ռուսաստանում չկան ոչ հայկական, ոչ էլ յակուտական հարցեր, այլ կա միայն մեկ ռուսական հարց։ Օհո, արդեն էսի դառավ մեր համար քաղաքական ուղեգիծ։ Ռուսների համար Արևմտյան Հայաստանը պետք է լիներ մի տարածք, ինքն է եզրակացնում, Բոզոյանը, որտեղ հետագայում պետք է վերաբնակվեցվեին Կուբանի և Դոնի կազակները, խնդրեմ։ Այդ իմաստով հայկական կոտորածները շահավետ էին ոչ միայն թուրքերին, այլ անուղղակիորեն նաև ռուսներին, որտեղ կոզակների համար պետք էր տարածքներ, դրա համար հայերին պիտի ոչնչացնեն։ Այս տեսակի քաղաքագետները, որոնք հենց այդպես օդից վերցնում են եւ աշխատում են այսօրվա ամերիկյան եւ ռուսական ազդեցության ոլորտի մեջ հայտնված Հայաստանին քաշել դեպի արևմուտք, այսպիսի բաներ են գրում։ Որ հայ ժողովուրդը իմանա, որ 2.5-3 միլիոն, որ հիմա Ռուսաստանում ապրում է, իրանք իրավունքի մեջ են ապրել Ռուսաստանում, Մոսկվայում 8-ից 1-ը հայ է։ Պետրոգրադում 12-ից 1-ը հայ է։ Ռուսաստանում 100-ից 3-ը հայ են։ Էս կարելի է։ Մեր վրա, դա շատ լավ է, դա մենք, բայց որ կոզակը պիտի գար ապրել Արևմտյան Հայաստանի, եթե Արևմտյան Հայաստանը մտածել էր ռուսական կազմի մեջ, այդ կոզակն ինչի՞ ես բերում մեր մոտ ապրել։ Պետք է Նիկոլայ II-ն էլ կամ թագավորը բացատրի, որ Էս անվտանգության համար է։ Այսօր Հայաստանի սահմանների վրա որ զորքն է կանգնած բաժանարար գոտում ռուս-թուրքական սահմանի վրա։ Ռուսական կոզակը չի կանգնած։
հայկական քաղաքացին, բիզնեսմենը, գործարարը, Տաշիրը, Արա Աբրամյանը որտեղ են կանգնած։ Այդ կոզակի թիկունքում գտնվող Ռուսաստանի տարածքներում չի իրանց հարստությունները։ Ինչի մասին է խոսքը։ Ում վրա է աշխատում այս պրոպագանդան։ Չգիտեմ, ինքներդ որոշեք։ Այս իմաստով հայկական կոտորածները շահավետ էին, որ կոզակները գան ապրեն, հայերը կոտորվեն այն ժամանակ, որ Մոսկվա չգնան ապրեն։ Հիմա լծվել են, չէ՞։ 3 միլիոն են արդեն հասնում Ռուսաստանի տարածքում։ Եզրակացնում եմ մարդը։ Այդ վկայում է նաև այն հանգամանքը, այդ ինչ որ ինքը ասեց, որ ըստ 1916 թվականի Անտանտային երկրների կողմից կնքված Սայքս-Պիկոյի գաղտնի համաձայնագրի քարյակ երկրների պարտությունից հետո արևմտահայկական վիլայետները պետք է միավորվեին ռուսական կայսրությանը։ Հետո Էդի ասում այն մասին, որ ռուսները կոտորել տվին թուրքին հայերին, հետո էլ իրանք այդ տարածքը չգրավեցին։ Ինչի՞։ Եթե Հայաստանը իրանց պետք էր առանց հայերի, ինչի՞ չգրավեցին։ Տրամաբանություն, բաց եզրակացություններ, առաջին, հիմա եզրակացությունները կարդանք Բոզյան։ Թուրքերի հետ լեզու գտնելու ճակերտների մեջ որևէ հնարավորություն չկար, որովհետև վերջիններս նպատակը ոչ միայն արևմտահայության, այլև արևելահայության ոչնչացնում էր եւ ողջ Անդրկովկասին եւ մասնավորապես Բաքվի նավթին տիրանալը։ Լրիվ անտեղյակ է այս մարդը։ Թուրքերի հետագա գործողությունները դա ցույց տվեցին։ Թուրքերն ովքեր են։ Թուրքերը։ Պետք է ասես թուրքերն ովքեր են։ Տրաբիզոնի համբալը, թե Մշոտ գյուղացին, ովքեր են թուրքերը, քաղաքացիական առումով, չգիտի։ Նավթային հարստություններին Բաքվի պիտի տիրանային, հստակ չեն կարողանում ձևակերպել, որ ինչ պետությունների որ ազդեցությունը որի վրա ինչի համար էր, օդի մեջ խոսում եմ մարդը, եզրակացություն է տվում։ Երկրորդ, արևմտահայությունը բացառությամբ մանր-մունր հայդուկային ֆիդայական ջոկատների չափավինեց սեփական ուժերին, չդարձավ ապստամբազք, այլ հույսը դրեց միայն ռուսների վրա, վերջիններիս փնտրելով ոչ թե դաշնակցի, այլ հովանավորի։ Երրորդ, բովանդակ արևմտահայության մեջ չառաջացավ այնպիսի մի քաղաքական ուժ, որը եւ ոտքի կարող է հանել ժողովրդին եւ լեգիտիմ կլիներ Ռուսաստանի համար։ Նշենք, որ օրինակ դաշնակցությունը թագավորական Ռուսաստանի համար ոչ լեգիտիմ կառույց էր։ Ինչ է նշանակում ոչ լեգիտիմ կառույց, չեմ հասկանում։ Այսինքն չի գրանցված Ռուսաստանում կուսակցություն, չգրանցված կուսակցություններ, ոչ լեգիտիմ, ոչ օրինական։ Լիքը կուսակցություններ կային, ընդհանրապես կադետները գրանցված էին, թե բոլշևիկներն էին գրանցված, շենքնել Նիկոլայ II-ի տան դիմացներ, պալատի։ Ոչ լեգիտիմ էին ասում։ Ռուսները պայքարելով իրենց ներքին ռուս հեղափոխականների SR-ների դեմ, SR-ի սոցիալիստի ռևոլյուցիոները չէին կարող դրական վերաբերվել հայ հեղափոխականների հանդեպ։ Շատ անգրագետ ես գրում, հարգելի Բոզոյան, բայց ոչինչ տանելի է, որովհետև վերջ-վերջես տպվել է, հետևաբար պարտավոր են կարդալ եւ ծանոթացնել ժողովրդին։ Չորրորդ, երրորդ ուժին կամ ուժերին ապավինելը միաժամանակ հրաժարվելու սեփական ուժերի վրա հենվելուց ինքնախապեյություն է։ Դրսում պետք է ման գալ ոչ թե հովանավորներ, այլ դաշնակիցներ։ Հիմա տեսեք, չի պատկերացնում, որ հակառակորդը, եթե մի բան ուզում է անի, ինչպես ռազմական արվեստի մեջ, աջ թև, ձախ թև, կենտրոն, հետ քաշել, հրետանային նախապատրաստություն, եղավ մինչև հետախուզություն, այս բոլորը տեսականորեն հայտնի են։ Եթե ծրագրավորված է հայ էթնիկ մասը հեռացնել արևմտյան Հայաստանից, նրան պետք է հանել, նրան կոտորող ուժը կամ ոչնչացնող ուժը արտասահմանից չէր կարող բերել։ Այսինքն Հայաստանի, արևմտյան Հայաստանի մեր հայկական պետության մեջ ապրող հայերին ոչնչացնող ուժը դրսից հնարավոր չէր բերել։ Այս ծրագիրը դրսից է եկել, թե հենց
թուրք կառավարությունն է մշակել։ Այս շատ կարևոր է իմանալ։ Այս ծրագիրը ով մտցրեց թուրք կառավարության գլուխը։ Պետք է մեկը մտցնի, չէ՞։ Եվ այդ ծրագիրը թուրք կառավարությունը իր մեջից որոշեց, հենց ուղիղ 1915 թվին, որ պատերազմը սկսել Ռուսաստանից սրանք մեզ կդավաճանեն, թե նախորոք էր։ Դեպքերի ընթացքը ցույց է տալիս, որ 1870 թվականին թուրք կառավարությունը բոլորովին մտադիր չի եղել հայերին կոտորել, ոչնչացնել Արևմտյան Հայաստանից։ Եվ ինչքան էլ նկարագրեք Զեյթունի ապստամբություն, չգիտեք հարկերի մեծացում բան, մենք մշակույթի գրականության մեջ չենք տեսնում նման բաներ։ Որ երբևէ տեսել եք Հակոբ Պարոնյանը իր գրական ստեղծագործությունների մեջ գոնե մի հատ ակնարկ կանի անտանելի թուրքական իշխանությունների տգետ կառավարիչների, բռնաբարիչ ոստիկանների, որևէ մեկի նկատմամբ, կամ որևէ գրող արևմտահայեր դասական բողոքել, ճչացել, լաց է եղել, ունենք այդպիսի գրականություն։ Չունենք։ Եթե ունենք էլ, արվեստի համաշխարհային մշակույթի մարդ հարաբերությունների մեջ է։ Հետևաբար 1870 թվականի սահմանադրությունը ընդունելուց հետո, որը մենք ասում ենք կեղծ սահմանադրություն հայերին թմրացնելու եւ շահագործելու, չգիտեք ինչ որ ասում ենք, լավ ենք անում։ Ինչ կատարվեց։ Ով որոշեց, ոնց որոշեցին, որ հայերին հարկավոր է Արևմտյան Հայաստանից ոչնչացնել։ Գտեք տեղը։ Եվ այդ քայլերը ոնց որ արեցին հերթականությամբ։ Մեկը մյուսի հետևից կգնաք կգանք հասնեք գլխին, որ այդ ծրագիրը որոշվել է Եվրոպայում։ Ով է որոշել։ Այսինքն որոշել են Թուրքիան քանդել, իսկ Թուրքիայի քանդելու համար օգտագործել ներքին ռեզերվները, որտեղ արտաքին ռեզերվները իզուրին չի փչացնեն կամ ինչ իրավունքով մտնեն։ Ուրեմն հարկավոր է կռվածն է Թուրքիայի մեջ։ Ում դեմ։ Հային Թուրքի հետ, ուրիշ բան չկա։ Հայեն չի էր կռվում, որտեղ ինքը օրինական այդ երկրի տերն էր, պատմությունից բանից կաթացնում ես, որ էսի սենց է։ Հային չես պատմում, որ դու արդեն 1000 տարի է այս թուրքերի իշխանության տակ ես։ Ինքն էլ ասում ես հայ թուրքերեն եմ խոսում, հայեր են գրում կարդում թատրոն ունեմ, ես կոմ են խոսում են եւ այնպես ինչպես ասենք Ռուսաստանում ապրող այս հայերը։ Հիմա Ռուսաստանում հնարավոր է կառավարությունը դուրս գա եւ հայերին ջարդի Ռուսաստանում։ Մեկ անգամ մեկ։ Դրա եղածն ինչ է։ Ծիլեր կան ռուսական ֆաշիզմ։ Ինչ է ուզում։ Իր հայրենիքը պաշտպանում է կովկասցիներից։ Որ տեսակից ամենավտանգավորը, եթե հանգած ռոպագանդեն արևմուտքից, որ կազախը, չեչենը, ադրբեջանցին, դրանք խելոք ազգեր են, դրանք վտանգ չկա, բայց հայը, որ մտել է Ռուսաստան, այ նայեք Արա Աբրահամյանին, նայեք Թաշիրին, նայեք է սրան Միքայելյանին, չգիտեք սրան, տեսնեք սրանք ինչ հարուստ են։ Ոնց են հարստացել։ Ռուսական հարստությունների վրա։ Դե քս դրանց վրա։ Գնացեք սպանեք եւ վերցրեք։ Կարող են անել, շատ հանգիստ։ Դրա եղածն ինչ է։ Բավական է մի հատ այդպիսի գիժ մարդ հայտնվի եւ ռուսը կգնա այդ մարդու հետևից։ Ազատագրելու իր հայրենիքը, ոչնչացնելու տասնամյակներ առաջ օկուպանտներից, որոնք եկել են, քաղաքացիություն են ստացել եւ այլն։ Նույն բանը Թուրքիայում չարեցին, արեցին, ինչ ձևով։ Էլի նույն ձևի, մեխանիզմը նույնն է։ Սուլթան Համիդը հայերին ջարդում էր, թե չէ։ Պարզվեց, որ լավ չէր ջարդում, դրա համար իրան հանեցին։ Որ 95-96 թվականի ջարդերով Արևմտյան Հայաստան չես մաքրի։ Այդ փոքր բաներով, որովհետև դրանից հետո ոչ մի բան չի եղել։ Հետևաբար Սուլթան Համիդին պիտի հանել, որովհետև ջարդ չի անում հայերի։ Հայերի ջարդն է ուրեմն գլխավոր ծրագիրը։ Առաջ Սուլթան Համիդին էին քշում վրան, որ անեն խառնակցությունը 300,000 հայով, 4 միլիոնով, քանի անգամ պետք է ջարդ անես։ Ուրեմն հարկավոր է մնացած 4 միլիոնն էլ մի անգամից անել։ Իսկ Սուլթան Համիդը չի անում։ Ընդհանրակ ասում է զավակներս հանգիստ մնացեք, թուրքերեն ասում հայերին։ Կան իր գրությունները, որ հանգիստ մնացեք, էսի դրսից եկած խառնի ճաղանջությունն է, մի բորբոքվեք, սա Պոլսում
հայ ուսանողների ցույցերի եւ խառնակցությունների արդիվ ասել։ Շատ լավ, հիմա թուրքերին սիրում ենք, թե չենք սիրում մենք։ Չենք սիրում, ասում ենք, որովհետեւ իրանք մեզ ջարդել են։ Եվ մենք չենք խորանում դեպքերի ընթացքի մեջ, ոնց է եղել։ Սուլթան Համիդին 908 թվականին որպես վատ ջարդարար հանեցին, որը մտածում է իր կայսրության, իր պետության շահերից ելնելով։ Ասում է ջարդեմ ես իմ ժողովրդին, ինչ են արել։ Հարկ են տալիս, պահում են երկիրը բան, եւ ցանկացած թագավոր այդպես կմտածի։ Կարող է ինքը մտածի, թե պետք է սպանեմ հային, քուրդին էլ, ինչ անեմ, քուրդին էլ դնեմ հայի գլխին կառավարիչ, բայց երկիրը պետք է պահի։ Այդ ձևի կարան մտածեն միայն հայ այսօրվա կառավարիչները, որոնք Հոլանդիայից պիտի բերեն ազնվամորի օրգանիկ, տնկեն Եղեգնաձորի սարերում, հետո էլ ասեն չեղավ։ Բայց Սուլթան Համիդը կամ որևէ թագավորը այդպիսի բան չի մտածի։ Հոլանդական ազնվամորին, որը որ եղանակի այնպիսի պահանջարկ ունի, որ ազնվամորի շոկ տեղերը չի կարա աճի, այդ խոնավություն պետք է լինի բարձր, եղանակը պետք է լինի 20-25 ջերմաստիճանը, ավել չլինի, ցուրտ բաներ չլինեն, պետք է Հոլանդիայի եղանակը լինի, Հոլանդիայում ապրող հայեր կան, թող մի հատ պատմեն ազնվամորին հոլանդական, բելգիական, ինչ պայմաններում է մեծանում։ Այնպիսի պայմաններում ինչ որ Հայաստանում են մեծանում, որտե Դիլիջանի անտառների նման տարածքում, մի քիչ անձրև գալի, օքեր, պիտի տերևները մաքուրը լի ազնվամորու, բա ոնց, հələ մի հատ փոշոտ տեղ տնգի ազնվամորին կամ մալինան, տես ինչ կլի նրա տերևն ու պտուղը, տես հետո կարող ես օգտագործել, թե չէ, ուրեմն տերևները պիտի այնպիսի տեղ լինի, որ առավոտը անձրև գալի տերևները մաքրվում են փոշուց, ինչպես նաև հատապտուղները պիտի լվացվի, թե չէ, ոնց պիտի օգտագործես էդի։ Դրա համար երբ որ Ամերիկայի ազնվամորի պլանտացիաները գնաք նայեք հիմա, ես նայել եմ, չէ։ Կտեսնեք, որ չնայած ծովափի շրջաններում է տնկված այդ պլանտացիաները, բայց բոլորը գտնվում են շատ հետաքրքիր թաղանթի ծածկի տակ։ Մարդը մեջը կարող է մտնի եւ թաղանթը ամբողջ մարգը պատել է։ Ինչի՞ց է ծածկել այդ փոշուց, որտեղ այդ ազնվամորին որ հավաքես, հետո չես կարա լվաս վաննաներում, այնքան նուրբ է թաղանթը, որ նույնիսկ մատերով որ կպար, պատռես, եսի չեն մտածել, իհարկե չեն մտածել, բայց քանի որ իրենք փոշուց պաշտպանել են, իրենց ազնվամորին Միացյալ Նահանգներում հողնել համապատասխան օրգանիկ պարարտացրել են եւ միացրել են համակարգեր, որը որ օրվա ընթացքում մի քանի անգամ անձրև է պարգևում ազնվամորուն, որպեսզի ինքը իրան զգա Դիլիջանի անտառների պայմաններում, ոչ թե Եղեգնաձորի չոլերի, դրա համար գնացեք ամերիկյան խանութները եւ նայեք ազնվամորի տուփը ինչ արժի, ասենք 200 գրամը արժի $3, այսքան բան, կամ նայած ժամանակ $2, 500 տոննա ազնվամորի պիտի տնկեն Եղեգնաձորի այդ պլան, այդ ինչ էր, Արմեն Ֆրուտ, ինչ որ սաս մի պատմություն, եւ այս հարցերը, որը որ քաղաքականության մեջ է նորից գալի, ազնվամորին եւ Բոզոյանի հայ-թուրքական հարաբերությունը 14-17 թվական, իրար շատ նման են, միայն հարկավոր է լավ մանրակրկիտ նայել, թշնամու կերպարի շուրջը, թշնամու կերպար չստեղծել, որպեսզի մենք հավաքական դառնանք, այլ մտածենք ծրագիր այսօրվա եւ դրա շուրջը հավաքական դառնանք, ոչ թե բամբասենք, ինչ որ այն ինչ որ թռել է թռշնակը ձեռից հետ, այսօրվա դրությամբ 3 միլիոնանոց հայ ժողովուրդը ինչ կարող է անի, ինչի կարիք ունի, ասենք ճանապարհի կարիք ունի, այն էլ լավ ունի ճանապարհի կարիք, ոչ թե քիչ ունի, ծով է պետք իրան, հետևաբար Արդահանը, Արդվինը եւ Հոպպա ծովա
փոքրիկ բանավանը Սևծովյապին Հայաստանի համար ամենակենսունակ, ամենակարևոր քաղաքական պահանջն է Թուրքիայից Թուրքիայի կատարած բոլոր հանցագործությունների դիմաց Ղարս Արդահան Արդվին Հոպա որտեղ ապրում են համշենահայերը եւ ուրիշ ոչ մի բան Նրանից հետո եթե հայերը կարողություն ունեն քաղաքակիրթ զարգանալու եւ ոչ թե փողերը ծախսելու Հոլանդիայից ազնվամորու պլանտացիա սարքեն Եղեգնաձորի չոլերում այլ խելքները աշխատացնեն մտածեն եւ նրանից հետո երկրորդ քայլ անեն տոտիկ Առաջինը ծով դուրս գալու ճանապարհ որպեսզի ֆունկցիա չլինենք Վրաստանի ծովային նավահանգիստներից մեկ եւ էսի պիտի բացատրվի բոլոր հայերին եւ միջազգային կառույցներին որ առաջի պահանջը կամ խնդրանքը կամ փոխանակությունը կամ առաջարկությունը ցեղասպանության կորուստների դեմ մեկ գնահատում ենք այսպես Ղարսը իր պատմամշակութային անի տարածքներով եւ այլն բայց Արդահան Արդվին եւ Հոպա նավահանգիստը որը մենք կկառուցենք մեր ուժերը դա մեզ համար շատ կարեւոր է Եվ սա ազգային ծրագիր է, շատ կարևոր ազգային ծրագիր է։ Հետագայում այդ ազգային ծրագիրի հետևեք դուք կտեսնեք, թե ինչ բարիքներ կբացվեն, որը հիմա չենք կարող թվարկել։ Որտեղ եթե մի գործ անում եք, նախ անում եք առաջ մինիմալ ծրագիրը, գլխավոր ծրագրի մեջ մինիմալը։ Այսինքն փող զիջումային մինիմալ առաջի գործը բիզնեսը այդպես են կազմակերպում ու մի անգամից չեն վերցնում կաուչուկի գործարան սարքում Դրա համար ասենք եթե Եղեգնաձորի այդ պլանտացիաները որ $1 միլիոն են դրել նայում ես այս քեզ բան ասում ես հələ մի հեկտարի վրա ստացեք փորձեք հետո տեսեք որ ստացվում է հետո գնացեք առաջ իսկ 1 հեկտարի վրա 1 միլիոն ներդրում չես կատարի Եվ այսպես Հայաստանի տնտեսությունը ինքը մանուկ է, ղեկավարները պատանիներ են, պիտի սովորեն, ոնց որ ասեց Տիգրան Սարգսյանը, մենք պիտի սովորենք ասма գյուղատնտեսությունը վարել, բայց ումից չգիտի։ Որովհետև տեխնոկրատ, այսինքն միապետական այդ ղեկավարությունը, երբ որ քեզնից վերև կանգնած մեկը մի բան է ասում, սա ասում, հա, հանկարծ քեզ գործից չհանի։ Չասես որ սխալ ես մտածում։ Այդպես չի Որ ասես ազնվամորին Եղեգնաձորում կյանք չունի ինչի ես բեր ազնվամ բառը շատ քնքուշ բառ է մորիների ազնվականը մալինա որի տեղը շուկայում որ եթե տեսնում եք Երևանցիներ գնացեք շուկայում կա չէ նայում եք մանավանդ հիմա այս սեզոնին որտեղից ես բերել Ալավերդի Սանահին Կիրովական դու որտեղից ես բերել Դիլիջան Ստեփանավան Էսկոմենկով ինչու որովհետև սա Հայաստանի ամենաանձրևառատ խոնավ տեղումներով եղանակև երկիրներն են Արարատյան դաշտ չի Եղեգնաձոր չի Աշոցք Մաշոցք Էսկոմենկոմ չի Ես ոնց եք որոշել որ այդտեղ ազնվամորի պիտի ցանեք տնկեք հետո հավաքեք հետո տանեք Բելգիայի վրա ասեք պիտի առնեք մեր ազնվամորի որտեղ ձեր թփուտներից ենք մենք բերել Եվ այսպես ես այսօրվա հաղորդումը ցանկանում եմ ավարտել հախուռ ձևով, որովհետև համեկի հաղորդումները, որը լսեցի, վատացա։ Եվ շատ լսում եմ անընդհատ։ Ամեն օր լուրերը տալիս է, ես լսում եմ, ձեզ պիտի հաղորդեմ։ Մեկնաբանը ինչ են խոսացել։ Տեսնում ես որ օրինակ Հայաստանից լսողների ասածների շուրջը կարող են մտածել ինչ որ ասեցի։ Նորքի Սարիթաղի այդ անապատ անտառները որ քանդեցին չեն սարք ինչ պիտի անեն ոնց պիտի անեն ուր պիտի տանեն հետո այս կապիտալիզմի քնքուշ շնորհքներից հարկավոր է կամած մի քիչ քաշվել մի կողմի վրա մասնավոր սեփականության այս ավանտյուրաները Հայաստանը այդքան էլ մեծ երկիր չի որ չկարողանա ղեկավարել ունենալով այդպիսի պետական կառույցներ եւ համակարգ ազգային սեփականություն պիտի ստեղծվի որ ասես այս անտառնումն ասեն դա ազգային
պետական անտառը, այս լիճումն ով է տերը, Հայաստանի կառավարությունը, այս ջրանցքնումն է, Հայաստանի կառավարությունը, մնացած ինչ որ կա, որը որ մասնավորը կարող է պարտակի, դա նրանցն է, դրա համար ձերքից որ բաց թողեցին կոնյակի գործարանը, եթե կոնյակի գործարանը իբր թելներ Հայաստանի Հանրապետության սեփականությունը չի պիտի կոնյակ արտադրեր, հա, կամ կաուչուկին գործարանը, կամ պոլիվինիլ ացետատը, կամ մոլիբդենի հանքերը, այն ինչ որ ստրատեգիական նշանակություն ունեն, որ եթե Հայաստանի կառավարության մի կառավարիչ վերցներ այդ բոլորը իր վրա, ստանար տարեկան $1 միլիոն աշխատավարձ, բայց առաջ շահույթն է, մնացածը հոսեր դեպի պետ բյուջե, չէին աշխատելու դրանք, վենել ոնց էին աշխատելու, բայց գնացին ինչ որ փսփսուկների հետևից, որ տնտեսությունը քայքայեք, մասնատեք, բաժանեք իրարից, ոնց որ գյուղատնտեսություն անեք, փոքրացրեք, ջարդեք, փշրեք, տեսեք չեք կարող տանեք արտասահմանյան կամպանիների հետ փայատեր եղեք, եւ այտենց գնացեք առաջ։ Ցանով ավարտում ենք այսօրվա հաղորդումը։ Ստերություն։